Բարև ձեզ։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Ի՞նչ ա եղել, ախպերս։ Ախպերս, մի անգամ օգնել ես, մեռնեմ քեզ։ Իմի վիճակը սեն չի, ոչ միլիոներով տվող են, ոչինչ չի, պրոստը մի քիչ կարգավիճակը սեն չի, էլի։ Երեխեքս էլ ավտոյի մեջ են, հենց իմի մի տարի այս եմ պահում, ախպեր։ Հա, երեխեքին դուք եք պահում։ Հա, հենց իմի ֆերմայում ես եմ պահում երեխեքս, բայց հենց իմի ավտոյի մեջ են։ Ինչ ֆերմա է, աշխատում եք։ Անասունի ֆերմ, հա, ախպեր, աշխատում եմ, իրանք դե, ասենք, ստաբիլ ինձ աշխատավարձ չկա, ասենք, մարդը լավ նայում է, չեմ ասում, վատ ա նայում, շատ ընտիր ա նայում, ավտոն տվել, որ երեխին ընդից ստա դպրոց տանեմ, Ջրաշեն բերեմ, երեխեքիս սենք Քանի տարեկան են երեխեքը։ Մեկը 9 տարեկան է, մեկն էլ 3 տարի, 2-3 ամսական է, ախպեր։ Երեխեքին դուք եք պահում, հա։ Որտեղ եք ապրում հիմա դուք, քնում։ Ես ներքևեն տունը որ կա։ Հա։ Իրանց տան, իրանք են մնում, սենց հարուսեցում են մնում են։ Ես եմ մնում, լավասում մնում, ախպերս։ Մի հատ էլ սαφարում է։ Էստեղ եք աշխատում։ Հա, այդտեղ եմ աշխատում, էս կորնոսն է։ Ընդել խոզ է, ախպերս։ Բա երեխեքը ինչով են զբաղվում ստեղ։ Երեխեքը դե տուն են ելնում, ես էլ տվեր եմ պահածում հաց ու ուրիշներն են տվել, ախպեր։ Էս լասկի բեքերնից, էսի զուգարան բաղնիքն է։ Այդ սենյակում էլ մնում եմ, ախպերս։ Դե, երբևէ մեկ չունեմ, շորերը կեղտոտ մեղտոտ տես հավաքում եմ, լվում եմ, ստե երեխեքի հետ քնում եմ։ Պլիտա եմ վառում, քեշ չեմ վառում։ Շեֆը ասել է՝ պլիտա դեր, արխան վառի, երեխեքը չսառեն։ Էս ապրելակերպ սա, ախպերս, չի աշխատում, էսի տղիս ջարդված մնաց հեռախոս է։ Դե տարբերն է, էսա եղածս, մի խոսքով սա է, կրուպեղեն բաներ կա, միսա այսօր խոզ են մորթել, վզի մսին ասել են եկալ է, շեֆ ասել են եկալ։ Բան չունեք ուտելու։ Ունեմ, ախպեր, կրուպեղեն բաներ ունեմ, ձու կա, Էս ախպերս, ձու, ավեր ածում են, մարդը ձու չի տանում, ես։ Ես էլ կրուպեղեն բաներ, ավեր եմ տալում ջան, ասեն շորերը, որ մկները բաները չմտնեն, ախպեր, կա։ Էդ է, ախպերս, կա, ասում փառք։ Չեմ ասում, ճոխա կա։ Ձեզ երազանքներ ունեք։ Ինչ երազանք ունես դու։ Ես երազանք ունեմ, պապան լավ լինի, մեզ լավ պահի, որ մենք չհիվանդանանք։ Բա դու ինչ երազանք ունես։ Ունիս։ Հա։ Հես ավտո ունիս, ավտո։ Ավտո ես ուզում։ Հա։ Ինչ ավտո։ Կաս ավտո։ Հա։ Կաս ավտո։ Կաս ավտո։ Տես, տես, կաս։ Չեմ, միլիոներով պարտ չեմ ապրել, 50-60 հազար տարբեր խանութներ տես քիչ-քիչ պարտ եմ, եթե ես քան օրվա ընթացքում մինչև ամսին ասել եմ կտամ։ Էսի, եթե առողջ ակն այդ երեխան բրոխն է լինի, ես Հիվանդ է երեխան, հա։ Հա, բրոխն է լինի։ Անում ընկեր։ Գիշեր ելնում եմ, ասում եմ, թանձի բարեկամը, բայց երեխեք ստանում։ Այդ քարքի մի կերպ եմ ասում, որ չեմ ասում վատ եմ պահում, ասում, հա, լավ եմ պահում։ Բայց դե բաներ կա, որ չեմ կարող, երեխես մի բան ուզում է, ախպեր, չեմ ասում, չեմ կարող անում։ Երեխեք, ինչ եք ուզում ձեր համար բերեմ։ Ալեքս։ Հա։ Ուտով ավտո։ Բա դու։ Ես ցանկանում եմ լավ-լավ շորեր։ Շորեր։ Գնանք իրար հետ առնենք գանք։ Հա։ Դե եկեք, գնացինք։ Քո սիրո գրկում աշխարհն եմ ես գրկում, երազում ապրում, նորից սավառնում ու տանում եմ քեզ։ Պապա, ինչ շորեր են։ Ինչ են ասում։ Շնորհակալություն։ Դուք էլ ապրեք, ես գումարն էլ ձեզ եմ փոխանցում։ Այս ամեն ինչին մեր հետևորդների կողմից ձեզ, ձեր ընտանիքին։ Շնորհակալ եմ, Աստված բարեքդ տա, հետևորդների ախպերս։ Արարություն ձեզ։ Ամենալավ բանը, որ ցոր դեմ երեխին օգնիր ախպեր, Աստված էլ թող քո երեխեքին, քո հետևորդներին մնանչին, թող քո մականից հավատան։ Շատ գոհ, շնորհակալ եմ։ Ես էլ։ Գնացի դե, հաջողություն ձեզ։ Հաջողություն։